Bro, չես նկարում։ Սթրիմի մեջ եմ։ Դե ավելի այ ասել։ Չանեմ սթրիմ։ Չէ, դե դեմքի չէ։ Չասեմ։ Ինչո՞։ Հաջան։ Ո՞նց է։ Լավ, մասնակցում եք Բախտանիվ հաղորդաշարին։ Հա։ Լավ ես ասում։ Իզդիվացես թվը։ Ոչ մի բան չշահեցիր։ Յա, хорошо։ Բա, իզդիվացես Էլի մի հատ է տա, մի հատ է բան։ Իզդիվացես թվը։ Բարև ախպեր։ Ո՞նց ես։ Մասնակցում ես Հա, Բախտանիվ հաղորդաշարին, հա, մասնակցում։ որտեղ կարող ես շահել մինչև 10,000 դրամ, նույնիսկ ցանկություն, եւ ես դա կկատարեմ։ Համաձայն եմ։ Բայց մեջը կա նաև երգել, անեկդոտ պատմել, փոխել, հարց տալու հնարավորություն եւ փուջ բաներ կամ գովազդ, ցանկացած բան կարաս գովազդ անել։ Եթե ընկավ երգել չերգես, всё։ Հով, դու ո՞ր քաղաքից ես։ Մասնակցում ես։ Չէ, լավ։ Խի։ Դե դեռ անեկդոտ օրինակ չգիտեմ։ Դե մի բան կհորինես։ Չեմ կարա, լավ, դե давай։ Բա որ 10,000 դրամ շահեիր։ Բա որ անեկդոտ ընկնի։ Հավ մի հատ վատ բան կպատմես անեկդոտի, մի Չաթի մեջ 1300 հոգի մարդ կա։ 1635։ Լավ, давай։ Давай։ Չաթի մեջ պես թե սթրիմի մեջ։ Հսխի չի գտնում արա ոչ մեկին։ Ժողովուրդ, լայքերը դրեք TikTok-ում հասնենք 100,000-ի։ Չի գտնում արա ոչ մեկի։ Идёт поиск։ Տենքով։ Արման! Նորից արա։ Հա։ Ասում է նորից արա։ Ոնց ես, ախպերես։ Լավ։ Դու ոնց որ ուզում ես էլի քո բախտը փորձես, հա? Բա ինչ կա, դհոլից նորություններ կա։ Հարսանիքը պետք է նվագեմ։ Մոլոդեց, արդեն հարսանիքներ ես նվագում, հա? Քո դհոլով դաժե։ Ե։ Բա ինձ փայ չի ասում այդ հարսանիքներից։ Մասնակցում ես Բախտանիվ հաղորդաշարին, որտեղ կարող ես շահել, մի րոպե, կարող ես շահել 10,000 դրամ, կարող ես շահել եւս մեկ ցանկության հնարավորություն, ինչ որ մի բան գովազդ անելու հնարավորություն, անեկդոտ պատմել, հարց տալ, կամ ասենք երգել։ Դե քո դեպքում չես երգի, դհոլ կնվագես։ Պատրաստ ես։ Հա։ Եվ գնաց։ Այնտեղ մի հատն է դհոլը հետ վերցնել կա, եթե ինչ։ Արա, արա, արա։ Издевательство։ Издевательство։ Ոչ մի բան։ Բա գիտես հեշտ է այդ։ Պարտվեցիր, всё, Արման ջան։ Հա ջան։ Ես տեսել եմ անգամ քեզ փոխիչ։ Երբ։ Չեմ փոխել, խոսացել ենք։ Բայց խոսացել ենք, բայց այնա էլի էի ուզում գտնել, բայց չգտա։ Հիմա կարամ ես հարցնեմ։